ջան, ինկասացիայի ավտոն հենց նոր գնաց։ Այս ամենը ասացի փոխանցեմ։ Այն ուրբաթ օրը որ գնացել էր արձակուրդ, արձակուրդայինն է, էլի քո։ Այսքան քիչ։ Ողջույն, Ավետիք։ Ողջույն, Արտավազդ։ Կներկայանաս։ Շահբազյան Ավետիք, IT դեպարտամենտում project manager։ Ավետիք, ըստ քեզ ո՞րն է իմ position-ը Fast Bank-ում։ Ես փորձել էի պատրաստվեի, բայց ժամանակ չեմ ունեցել ընդհանրապես։ Մարքեթինգային թիմում վիդեոների, ես պոդքաստ եմ, նկարող, էդիթող։ Ամենակարծրատիպային հարցերից կգնանք, Ավ ջան։ Կոմպ կարող ես ֆորմատ անես։ Երբեք չեմ արել։ Ոնց այթիշնիկը չի կամ կոմպ Ու ֆորմատ անի։ ընդհանրապես չեմ էլ փորձել, իրականում։ IT հասկացողության, IT հասկացողության վերաբերմունքը գերագնահատված է։ Կարա լինի իրականում, մտածում եմ, որ IT-ն всемогущий է, բայց իրականում այտենց չի, լիքը հարցեր կա, որ մենք էլ չենք կարող ընդհանրապես լուծում տանք։ Դու IT PM ես, ենթադրում եմ, որ բոլոր գործարքներդ մոբայլով ես անում, օնլայն տարբերակով ես անում։ Միանշանակ։ Քեշ փող պահում ես առհասարակ։ Ընդհանրապես, չունես ընդհանրապես քեշ փող։ Հենց հիմա բումաժնիկումս 1000 դրամ ունեմ, էդ էլ երևի մի 10 օր առաջ ինձ պրոստը տվել են։ Ինչ որ մեկի խնդրել են, լանչի փողն է։ Խնդրել են, հա, փոխանցում անեմ, փոխանցումը արել են, 1000 դրամը դրած է բումաժնիկիս մեջ, արդեն երևի 10 օր է բումաժնիկիս մեջ է, ես մասին ընդհանրապես մոռացել եմ։ Հետ ես վարվում, չէ՞։ Շատ արագ բլից հարց, բլից պատասխան։ Դավայ։ USB պորտը միանգամից կարող ես մտցնես։ Ոչ մի դեպքում։ Հրաշալի։ Մի 10 անգամով։ Ու միշտ ճիշտը առաջինն անում, չէ՞, մի հատ սենց ես ամ սենց, հետո սենց ես ամ ելնում պատավը։ Դժվար չի կառավարել այն թիմը, որտեղ բոլորը այթիշնիկներ են, մեկի գլուխն ա ցավում, մեկի փորն ա ցավում, մեկը չի ուզում աշխատի, որտեղ մենթալ պատրաստ չի այսօր աշխատելու, մեկը day off ա ուզում, ուզում ա self care-ով զբաղվի։ Ոնց ես կառավարում այդ ամեն ինչը։ Բարդ է, բայց արդեն 6 տարի է ես ոլորտում եմ, արդեն կամաց-կամաց փորձ եմ ձեռք բերել, ես էլ եմ դառել այտենց։ Արդեն ընտիր հարմարված եմ։ Սենց մի հատ հարց, ինչի՞ ա ձեր վրա բացված յուրաքանչյուր task, ձեր կողմից գալիս feedback, որ պատրաստ կլինի հաջորդ սպրինտին։ Մենք ամեն անգամ, երբ որ այդ հարցը մեզ գալիս է, մենք զգուշացնում ենք, որ պատրաստ կլինի մյուս եռամսյակին։ Պետք չէ ամեն օր հարցնել, երբ պատրաստ կլինի, պատրաստ է լինելու մյուս եռամսյակին։ Կոդ ա։ Մարդիկ էկրանը բացած կոդ են գրում ու այդ կոդին նայելով չես հասկանում ինչ են գրում։ Պարզ։ Լինում են դեպքեր, որ իրանք օրինակ ֆրիլանս են անում գործի տեղը, բայց չեն բռնվում, որտեղ ոչ մեկ չգիտի ինչ կոդ են գրում։ Հնարավոր չի, ասեմ ինչի, որտեղ այնց է ծանրաբեռնված մեր IT դեպարտամենտը, որ իրանք քիչ սրբելու ժամանակ չունեն, դաժե ուր մնաց ֆրիլանս անեն։ Ձեր ասպարեզում ունեք վախեր, որ AI-ը մի օր ձեզ փոխելու է, փոխարինելու է։ AI-ը մեր ընկերն է, ինքը չի կարա մեզ փոխարինի։ Կարա ձեզ օգնի։ Մենակ ինքը կարա մեզ օգնի։ Եթե ոչ IT, ապա որ բաժին, բայց IT դեպքում նույն աշխատավարձով։ Մարքեթինգ միանշանակ։ Ինչ պետքա հանել քո աշխատանքից, պերկերի մասին է խոսքը, որ դու էլ չուզես աշխատել։ Drive-ը երևի։ Drive-ը, day off-ը։ Day off-ը։ Day off-ը որ չլինի, բարդ կլինի, բայց չեմ ասի, որ դրա պատճառով էլ չեմ գա գործի։ Ի սկզբանե որ ընդունվել էիր Fast Bank, ինչ գումար էիր ասել, որ ուզում ես ստանաս ու արդյոք Fast Bank-ը տվել։